Virtual աշխարհի զարգերակն ու հազարամյակի ռիթմը։ Թվային իրականությունը ձեր հեռուստաէկրանին է, ինտերակտիվն է եթերում։ Բարի օր։ Ինտերակտիվն այս շաբաթ կլուսավորի, թե ինչպես կարելի է գտնել ճիշտ տեղեկատվություն ինտերնետում, ինչպես նաև բարձր տեխնոլոգիաների ու յուրահատուկ ժամանցի մասին, եւ իհարկե լուրեր, սոթ ճամբար ու ամենա YouTube։ Ավելի լավ է մենք քիչ խոսենք, իսկ դուք դիտեք այս թողարկումը։ Կինոդալիչ Երևանում, որտեղ պոպկորն չէ սուտի եւ սրճարան, ուր մրցկաններին չեն թողնի։ Ինչպես փնտրել ինտերնետում, որ գտնեք ձեր ուզածը։ Որտեղ է ամենաարագ եւ ամենադանդաղ ինտերնետ կապը։ Նոր զորամաս միայն վիրտուալ զինվորների համար։ Ամենա YouTube հեռախոսային խաղեր սիրող տատիկը։ Այսօր տեղեկություն գտնելու համար այլևս հարկավոր չէ փորփրել հին դարակներն ու առավել ևս գրքերն ու արխիվները։ Ինտերնետում կարող եք գտնել այն, ինչ պետք է ու նույնիսկ այն, ինչ պետք չէ։ Մենք հաճախ փնտրում ենք, ասենք, կեսար աղցանի բաղադրությունը, բայց տեղեկություն են գտում ինչ-որ հյութի, օրինակ կալորիականության մասին։ Հենց այդ պետք չեների շարքը նոցրացնելու համար համակարգչային ծրագրերն ու համապատասխանաբար որոնողական համակարգերը, ինչպես օրինակ Google-ը, ունի որոնման իր օրինաչափությունն ու կանոնները։ Սրանք օգնում են ավելի նպատակային փնտրել ինֆորմացիան, որպիսի փնտրտուքը չբերի այն ամենն, ինչ հարկավոր չէ։ Որոնման սահմանադրությունն ու օրենքները պարզել ու հենց հիմա ձեզ կպատմի Մանու Իրիցյանը. Որոնողական համակարգերի մեջ ամենահայտնին Google-ն է, google.com, այն հասկանում է նաև հայերեն սա նշանակում է, կարող եք փնտրել նաև հայկական բովանդակություն google.am հասցեով։ Google-ը բերում է ամբողջ ցանցը, լցնում է մեր առաջ։ Ճիշտ կողմնորոշվելու ու փնտրելու համար մասնագետները բացահայտում են փոքրիկ գաղտնիքներ։ Եթե փնտրեք google.com-ով, ավելի շատ տվյալներ կգտնեք, google.am-ով ավելի շատ պրո հայկական ու հայկական բովանդակությամբ ինֆորմացիա։ Բայց միայն որոնման սյունակում փնտրվող բառը գրելը քիչ է։ Դու ստեղ կարող ես նշել, որպեսզի ինքը գտնի ոչ միայն այն բառերը, որ դու տվել ես, այլ գտնի հենց կոնկրետ այն ֆրազը, որ դու ուզում ես։ Google-ը նաև հնարավորություն է տալիս փնտրել վերջին 24 ժամվա ընթացքում ներբեռնած ինֆորմացիան ու նույնիսկ այն ամենը, ինչ կա համացանցում յուրաքանչյուր դարաշրջանի մասին։ Այստեղ կողքից հնարավորություն է տալիս ժամանակաշրջանները նայել, այսինքն տեսնել, թե Հայաստանի մասին անգլերեն նյութերը որ դարերի հետ են կապված, հա։ Օրինակ սա 200 թվականները Քրիստոսից առաջ, հա, մոտավորապես այս քանակի նյութեր կան։ Արթուր Պապյանը խորհուրդ է տալիս Google-ին վերաբերվել որպես մարդու, հարցը հստակ տալ, հստակ պատասխան ստանալու համար։ Բիֆշտեքսն ինչպես պատրաստել հարցին, Google-ը մի քանի տասնյակ պատասխան տվեց Արթուրին։ Նա ծանոթ է նաև Google-ի ալգորիթմներին, որոնց միջոցով էլ գտնում է փնտրածը։ Գրում եմ search-ի տողում, գրում եմ site, երկու կետ, ու ենթադրենք բանաձև կետ A-ի, հա, բանաձևի կայքը։ Դրանից հետո այն ամեն ինչը, որ ես որոնեցի, ինքը որոն Google-ը նայելու մենակ բանաձև կայքի սահմաններում օգտագործում իր ինդեքսացիան, իր ալգորիթմերը։ Արթուր Պապյանը սիրում է Google-ը, բայց վերջերս հաճախ է օգտվում նաև wolframalpha.com որոնման կայքից։ Շատ լավ որոնողական մտածողական համակարգ կա Wolfram Alpha, որին ես վերջերս սիրահարված եմ, հա։ Որովհետև իրան գրում ես օրինակ Հայաստան, ու ինքը քեզ տալիս է Հայաստանի հնա բնակչության տրենդներ, այսինքն աճը, ակասումը, տարածքը, Ղարաբաղը, ները, ռեալ առանց Ղարաբաղի։ Google-ն իհարկե փնտրում ու գտնում է աշխարհի գրեթե բոլոր կայքերը, բայց այնինչ կա սոցիալական ցանցերում, միկրոբլոգներում, ֆորումներում, ամենից լավ կփնտրի ու կբերի bing.com-ը։ Bing-ը նաև հնարավորություն է տալիս փնտրել հենց Facebook-ում։ Արմենիայում գտնվում Facebook։ Պակիցը բերում է web results։ Սա իրական հենց Facebook-ը չի փնտրում, Bing-ն է, բայց մեկը, քանի որ Facebook-ի մեջ ես մնում, դա իրան հնարավոր պլյուս է, հա։ Հենց Bing-ի շնորհիվ այսօր 10 լավագույն որոնողական կայքերի ցանկ է մտել նաև Facebook սոցիալական ցանցը։ Վիդեոնյութեր փնտրողները նույնպես կարող են օգտվել Bing-ից և youtube.com-ից։ Ինտերնետում ամենահայտնի որոնողական ցանցը, որ հասկանում են նաև հայերեն, google.am-ն է։ google.com-ը հնարավորություն կտա ավելի մեծ սեգմենտով փնտրել։ Գրքերում, քարտեզներում, բլոգներում, լուրերում, նկարներով, վիդեոյով այս բաժինները կարելի է գտնել Google-ի Edge-ում։ Պետք է օգտագործել օգնող բառեր ու բառակառույցներ, or, այսինքն կամ բառը կօգնի գտնել երկու տարբեր տեղեկություններ միատեղ։
and, այսինքն եւ բառը կօգնի գտնել երկու տարբեր տեղեկություններ մեկ տեքստում։ Բառը չակերտի մեջ վերցնելու դեպքում Google-ը կբերի միայն այդ բառը։ Բառից առաջ մինուս նշանը դնելու դեպքում կգտնի տեղեկություններ առանց այդ բառի։ Ավելի ստույգ փնտրելու համար օգտվեք Google-ի որոնման տողի կողքին գտնվող Advanced Search-ից, այստեղ կարելի է նշել որոնման տարեթիվը, վայրը, ճշգրիտ արտահայտությունը։ Վիդեո նյութ փնտրեք youtube.com-ում, youtube.com/disco-grelu դեպքում կգտնեք երաժշտություն տեսահոլովակներ։ Ռուսական բովանդակության նյութ փնտրեք yandex.ru կայքում, եթե գիտեք անգլերեն կարող եք օգտվել bing.com, wolframalpha.com, yahoo.com որոնողական համակարգերից։ Անցած տարին առավել հաջողված էր սոցիալական ցանցերի համար։ Դրանցից ամենախոշորը Facebook-ը անցած տարում ոչ միայն հատեց 500 միլիոն յուզերի սահմանը, այլ նաև հաստատվեց որպես խոշորագույն ընկերություն, որը կարող է մրցել նույնիսկ գերհզոր Google-ի հետ։ Այս ամենը չէր կարող չունենալ իր ֆինանսական հետևանքները, և ունեցավ։ Անցած տարի Facebook-ը գնահատվում էր $50 միլիոն, մինչդեռ 2011-ի հաշվարկով սոցցանցն արդեն գնահատել են $70 միլիոն։ Իսկ թե էլ ինչ է եղել ու չի եղել, Global TT աշխարհում հավաքելու պատմում է Նելի Հարությունյանը։ Շատ կեղծ սարքերից Nokia-ի տվյալով աշխարհում վաճառվող ամեն 5-րդ հեռախոսը կեղծ է։ Իդեպ, կեղծման գործում Չինաստանից բացի վարպետացել են նաև Լատինաամերիկյան երկրներն ու եվրոպական որոշ պետություններ։ Apple-ը հերթական ռեկորդն է սահմանել։ iPhone, iPod եւ iPad սարքերի համար Apple Store on-line խանութում վաճառվել է 10 միլիարդերորդ հավելվածը։ Երջանիկ կնորդը պարգևը ստացել $10,000 սերտիֆիկատ։ Ամերիկյան New York Times-ը պատրաստվում է վճարովի դարձնել պարբերականի ինտերնետային տարբերակը։ Բաժանորդագրության ամսական վճարը կլինի $20։ iPad-ի համար նախատեսված հավելվածը կարժենա ամիսը $10։ Facebook-ի ստեղծման մասին պատմող սոցիալական ցանց ֆիլմ Օսկարի հավակնորդներից է։ Մարկ Ցուկերբերգի դերակատար Ջեսի Էյզենբերգը Օսկարի է ներկայացվել տղամարդու լավագույնների համար։ Ֆիլմը ներկայացված է գրեթե բոլոր ամանակարգերում։ BBC-ն 28%-ով կրճատում է ինտերնետային ծախսը, ավելի քան $54 միլիոն։ Շուտով այն կփակի իր կայքերից մոտ 200-ը և մոտ 360 մարդ կկորցնի իր աշխատանքը։ Մենք շարունակում ենք ներկայացնել բացառիկ դեմքեր ու դեպքեր, հարցազրույցներ ու ռեպորտաժներ։ Այս շաբաթ մեր ինտերպերսոնան երիտասարդ է, որը ինտերպերսոնա դառնալու մեծ պոտենցիալ ունի։ Իսկ ավելի ստույգ խոսքը Նորայր Չիլինգարյանի մասին է։ Նա և ծրագրավորող է, և ինչ-որ տեղ փիլիսոփա, քանի որ իր գործին մոտենում է հենց այս տեսանկյունից։ Նորայր Չիլինգարյանն այն քչերից ու առաջիններից է, որ Հայաստանում սկսեց օգտագործել բաց կոդերով ծրագրերը, ստեղծեց ու ստեղծում է Արաքս համակարգը, ու համակարգիչը օգտագործում է միմիայն հայագիր տարբերակով։ Նորայրը նաև ունի տարօրինակ գրառումներով բլոգ, աշխատել ու աշխատում է բազմաթիվ տեղական ու արտասահմանյան ընկերություններում։ Մանրամասները մեր ավանդական ինտերպերսոնա էջում։ Ինտերակտիվի հարցազրույցն ու ինտերպերսոնան Նորայր Չիլինգարյանն է։ Նորայր Չիլինգարյանը մասնագիտությամբ ծրագրավորող է, մոտեցումներով փիլիսոփա։ Նա առաջիններից մեկը Հայաստանում սկսեց օգտագործել ազատ ծրագրեր, խոսեց գնուի ու լինուքսի մասին ու սեփական օրինակով ցույց տվեց սրանց առավելությունները, սակայն Նորայրի համար սրանք սոցիալ ծրագրեր չեն, այլ փիլիսոփայական հայացքներ։ Ես ասացի այսպես. ուզում եք աջակցություն ինձանից, օգտագործում եք գնուի լինուքս։ Չեք ուզում, ներողություն, ես ավես չունեմ ձեր վիրուսների հետ պայքարելու, առհասարակ վրես իրականում չգիտեմ, դա ֆենց հարցերը լինում, իսկ չգիտեմ անտիվիրուսի քրեք, ես չգիտեմ որտեղից քրեք քաշել, ես չեմ օգտագործում ոչ ազատ ծրագրեր, ես ոնց իմանամ, ոնց իրան, չգիտեմ, ջարդել ես անտիվիրուսը, ոնց, ես մոռացել եմ ինչ են վիրուսները առհասարակ։ Ազատ ծրագրերը նրան հնարավորություն տվեցին կյանքում էլ լինել ազատ ու ստեղծել այնպիսի ծրագրեր, որոնցից կարող են օգտվել բոլորը։ Այսպիսի նախագծերից մեկն էլ հենց Արաքս օպերացիոն համակարգն էր։ Այն նաև Նորայրի ձեռքի գործն է ու մտքի թռիչքը, թեև ոչ վերջին խոսքը։ Այս նախագիծն արդեն պատրաստ է հեղինակային իրավունքները հաստատված։ Համբալոր տան ծրագիրը, երբ որ մենք ձևակերպում ենք մեր մտքերը ինչ-որ լեզվով, բայց համակարգիչ մտածումը 1-0-ով, հա, օրինակ, այդտեղ ծրագիրը պետք է լինի, որ թարգմանի մեր մտքերը, որ իրան հասկանալի լինի, որ ինքը իմանա ինչա իրանից բանջվում, որ ինքը ինչ անի։
Նորայրը գիտի ու տիրապետում է հակերության գրեթե բոլոր գաղտնիքներին, ասում է օգտագործել առիթ ունեցել է, սակայն դրանք վտանգավոր կամ վնասակար չեն եղել ոչ մեկի համար։ Նորայրի համար հակերությունը փոքրինչ այլ ձևակերպում ունի։ Ինչ է հակեր առհասարակ, դա ինքը պուպուշիկ, սպիտակ և փրչոտ մարդա, բարի, վերը ոչ մեկին չի վնասում և պարզապես էքսպորտը ծրագրավման շատ է սիրում այդ գործը, ենտուզիաստա, իսկ նրանք, որոնք ջարդելով են զբաղվում, իրանց կրակերն համարում։ Նորային ենթուզիազմով ու առանց հակերության նոր պլատֆորմ է ստեղծել ՉՏԵՍ-ություն բազմանշանակ անունով։ ՉՏԵՍ-ությունը յուրահատուկ գրադարան է, որը գործում է համայնքով ու հավաքում է մեր լեզվով թևավոր խոսքերը, որոնք վիրտուալ աշխարհում կոչվում են մեմեր։ Տանց անդրեգիտարանը, որտեղ հավաքվում են մեմերը ու դասակարգվում, որ մարդկանց հասկանալի լինի։ Բայց եթե նրանք եւ գրված են ռեկուրսիվ ձևի, այսինքն մեմերի օգտագործելով, երբ որ դու տեքստը կարդում ես, ինքը արդեն մեմերի օգտագործմամբ գրված ու կարող ես կլիկ անել այդ մեմի վրա ու այդ մեմի բացատրությունը կարդալ։ Դեռ 90-ականներին նորերի քչերից մեկն էր, որ ուներ համակարգիչ 32 կիլոբայթ հզորությամբ։ Հետո մի քանի տասնյակ համակարգիչ է փոխել, բայց չի մոռացել, թե որտեղից է սկսել ու բնակարանը դարձրել է համակարգչային թանգարան։ Բայց ինչու մենք իրանց չենք օգտագործում, ինչու ենք մենք համարում, որ ընդ դանդաղում են, չէ՞, ասում կա համակարգիչը դանդաղվում, ստանդարտաց ինքն ինձ ձևի աշխատում, ընդ հաճախականությամբ մենք ենք այդպեսի ծրագիր գրում, որ ենք ավելի դանդաղ աշխատեն, ավելի ծանր լինեն։ Նորայրի հիմնական նպատակը ավելի հարմար ու ազատ աշխարհ ու կիրառելի ծրագրեր ստեղծելն է։ Սրա համար նա շատ չի տանջվում, անում է հաճույքով ու համոզված, եթե ծրագիրը անգամ մեկ հոգու օգնել է, ուրեմն գործը զուր չի արել։ Սոցցանցերում կրկին ակտիվացել են խմբավորումներն ու այս կամ այն խումբ խցկվելու փորձերը։ Այս անցանկալի երևույթի դեմ շատերը պայքարում են ստատուսներում բողոքելով, խնդրելով ու անգամ վրդովելով։ Սա իսկապես այնքան էլ հաճելի չէ ու կարծես ինտերնետային կամ սոցցանցային բռնության մի ձև լինի, այնպես որ պայքարեք սրա դեմ։ Իսկ մեր հին ու լավ բարեկամներ բլոգերները ինչպես միշտ ակտիվ գրում են, բողոքում ու կիսում իրենց տպավորությունները։ Սակայն բլոգերների շարքում եղել և մնում են այն բլոգերները, ովքեր մի անգամ բացում են իրենց բլոգը ու հետո չեն թարմացնում, այնպես որ եթե նոր ու հետաքրքիր բլոգերի մասին գիտեք, մեզ էլ տեղեկացրեք։ Մեր թիմը անպայման կուսումնասիրի դրանք ու կընդգրկի մեր ավանդական ու անհավանական սոցճամբարեջում։ Այնինչ դուք չեք կարող դիտել, մենք ձեզ հիմա ցույց կտանք։